Կայացել է Արման Ծառուկյանի և UFC-ի նախկին մարտիկ Տոնի Ֆերգյուսոնի հայացքների բախումը։ UFC-ի թեթև քաշային կարգի լավագույն մարտիկներից մեկի և ամերիկացու ազատ ոճի ըմբշամարտի գոտեմարտը տեղի կունենա RAF 10 մրցաշարի շրջանակում։ Ազատ ոճի ըմբշամարտի ամերիկյան լիգայի 10-րդ մրցաշարը կմեկնարկի հունիսի 13-ի լույս 14-ի գիշերը Երևանի ժամանակով 4-ից։ Եվրոպայի քառակի չեմպիոն Արսեն Հարությունյանը ևս հայացքների բախում է ունեցել։ Նրա մրցակիցն էլ Քալեբ Սմիթն է։ Հարությունյանը Սմիթի դեմ գոտեմարտով նորամուտը կնշի RAF լիգայում։ Այս մրցաշարում նորամուտը կնշի նաև UFC-ի միջին քաշային կարգի չեմպիոնական գոտին կորցրած Խամզատ Չիմաևը։ Նրա մրցակիցն էլ կլինի Դիլոն Դենիսը։ Մրցաշարի ընթացքին ուղիղ եթերում կարող եք հետևել Առոշյանյան մեդիայի տելեգրամյան ալիքում։ Մեր տելեգրամյան ալիքում կտեղադրվի ուղիղ եթերի հղում գիշերը ժամը 3-ից։ Հարգելի մարզասերներ, հավանեք այս տեսանյութը և տարածեք։ Մեկնաբանության բաժնում նշեք ձեր կարծիքը, թե ովքեր կհաղթեն առաջիկա գոտեմարտերում։ Միացեք Առոշյանյան մեդիային բոլոր հարթակներում։